Լիբանանի հայոց թեմի առաջ նորդ կեղամ արկեպիսկոպոս Խաչարյանի ներգայությամբ ասկային լևոն և Սովի Ագոպյան քոլեջի մեջ տեղ ունեցած թարգմանչած ունագադարության ներգայացվեցավ թարգմանչած ծերունդին նվիրված աշագերդական ընդադերգմը հեղինակ Սարգիս Մասերեջյան, Տերուսույց քոլեջի հայրին թասադու Մադլեն Բարտանյան, որուն ընթացքին ներգայացվեցավ երկխոսությունը աշագերտներուն և հայոց մեծամեծներուն միջև հայ քրքի Ընտբրությանը մշակույթին անհրաժեշտության մասին։ Երկրորդ բաժնով ներգայացվեցավ աշագերտական ասմունք, բարի և մենանվակ, ինչպես նաև ելույթ ունեցավ քոլեջին երգչախումբը։ Գեղարվեստական այդակին իրենց մասնակցությունը բերին նաև հալեբահայ աշագերտները, Աբադունորեն Վիգեն Ավակյան փեմ բարձրանալով շնորհավորեց աշագերտներն ու ուսուցիչները գեղարվեստական հայդակրի պատրաստության համար, ապա անընթերցեց Հալեբի Քարեն Եփիասկային ջեմարանի դնորեն Հակոբ Քիլեջյանի սրդի խոսքը ազգային Լևոն և Սոֆիա Ագոպյան քոլեջ հաջախող 25 ջեմարանականներուն։ Քիլեջյան իր խոսքի մեջ նորակալչուն գհայտներ քոլեջի դնորենության ջեմարանի աշագերդության հյուրընկալության համար և գնշեր, թե ջեմարանի քարաշեն գարույցը այսօր շատ բան գործընթացած է իր խորհուրդեն, թադարգելալով իր աշագերդութենեն, և գմախտեր, որ ջեմարանականները լավակույն ձևով իրենք զիրենք ու իրենց դպրոցը ներգայացնեն Լիբանանի մեջ հավադարին մնալով ջեմարանի սկզբունքներուն և հավադամքին։ Ապա օրվան պատգամը փոխանցեց Լիբանանի հայոց թեմի առաջնորդ կեղամ արքեպիսկոպոս Խաչարյան, որ թելադրեց կարճաց մնալ հայ լեզվին, հայ դպրոցին և հայկական բոլոր արժեքներուն և գոչ ուղեց մտածելու, թե ինչպես կնան արժանի ժառանգորդները լալ հայկական մշակութային հսկա հարստության։ Սրբազան հոր պատգամեն յետք աշակերտները դուն վերադարձան, դնորենության գոմե քոլեջի նշանակով գծկանշաններ նվերստանալ է յետք։